Պուտինին չհաջողվեց կործանել ՆԱՏՕ-ն կամ Եվրոպական միությունը, բայց դրա փոխարեն եւ ՆԱՏՕ-ն եւ Եվրոպական միությունը որպես ընդհանուր քաղաքական մարմին, նա ռազմական, չէ, բան է, դաշնակցություն է, ստացան եւ ավելի անկախություն, ազատվելով ավելի ամերիկյան ճնշումներից, հա, կամ իրենց, այսպես ասած, քնած վիճակից զարթեցին եւ սկսեցին հանկարծ անկախ մտածել, անկախ քաղաքականություն զարգացնել, անկախ Ամերիկայից։ Թրամփը հասավ իր նպատակին, որ ստիպեց եվրոպական երկրներին ավելի շատ ծախսել իրենց պաշտպանության վրա, շատ պարզ եւ ուղղակի ասելով, որ ես վստահ չեմ, եթե ձեզ վրա հարձակում լինի, ես գալու եմ ձեզ պաշտպանելու։ Եվ այս մեսեջը սկզբում լուրջ չընդունեցին, հետո կամաց-կամաց սկսեցին ավելի լուրջ ընդունել։ Նախ որտեղ տեսան այդ մարդը իսկապես այդպես բաներ է անում, արդեն օրինակի համար, օգնություն չի տալիս Ուկրաինային, զենք է վաճառում եվրոպացիներին, որպեսզի նրանք պաշտպանեն Ուկրաինան։ Այն դեպքում, երբ որ եվրոպական տեսակետից Ուկրաինան իրենց համար շատ կարևոր կենսական հարց է։ Ի տարբերություն Ջո Բայդենի, որը իր վրա էր վերցրել այս Ուկրաինային պաշտպանելու եւ հետեւաբար Եվրոպային պաշտպանելու գործը, Թրամփը որին այդպես չի տեսել։ Գործի մեջ իրանք տեսան, որ Թրամփը պրակտիկ քայլեր է անում, երբ որ հարցը գալիս է իր անձնական շահին եւ գոնե առնվազն Իսրայելի շահին։ Եվ այո, եթե Ամերիկան արդեն պատրաստվում է պատերազմի, նշանակում է զբաղված է լինելով Իրանի հարցերով, ոչ թե Եվրոպայի, ինքն էլ այդպես էլ ասաց, Եվրոպայում դուք եք ապրում, դուք էլ ձեզ մտածեք ոնց եք պաշտպանելու։ Դե լսեցին, հասկացան, վերջապես, փիս խոսքեր ասեցին Թրամփի մասին, մտածեցին էլ, լավ էլ արեցին, որտեվ տեղի բան կար ասելու, բայց վերջին հաշվով պետք էր հարմարվել եւ հարմարվեցին, սկսեցին ծախսել։ Բայց երբ որ փող ես ծախսում, ուզում ես, որ նաեւ երաշտությունը ինքդ պատվիրես։ Եվ հաջորդ հարցը առաջացավ եվրոպական ուղեղներում։ Եթե այդպես է, ինչու է Միացյալ Նահանգները իր փեսայի եւ գործընկեր ուրեմն Վիտկոֆի դեմքով բանակցում ռուսների հետ Ուկրաինայի մասին առանց մեզ հարցնելու, մեր կարծիքը հարցնելու կամ նույնիսկ ուկրաինացիների կարծիքը հարցնելու, հա, ուկրաինացիները իհարկե պարզապես երբ որ մի բան դուր չի գալիս չեն համաձայնում ու վերջ։ Բրավո իրանց։ Հիմա հետաքրքիր ինչ է, որ երբ որ սկսեցին մտածել արդեն որպես քաղաքական անկախ entity, հա, միավոր, ասենց ասենք, ինչպես արտահայտվեց։ Ուրեմն վերջերս եվրոպական համայնքում սկսեց շրջանառվել Կայա Կալասի կողմից մի աշխատություն, ասենք, անալիտիկ, հիշեցնեմ Կայա Կալասը ով է, ինքը ուրեմն եվրոպական համայնքի արտաքին հարաբերությունների եւ ապահովության քաղաքականության պատասխանատուն է, ասենց ասենք, արտգործ նախարար եւ ապահովության հարցերով խորհրդական, հա, այսպես կարելի է դնել իր բանը։ Ինքը էստոնացի է, հիշում եք, նախկին պրեմիեր-մինիստր եւ այլն, այսինքն լինելով էստոնացին ինչու՞ կարևոր, որ լավ է հասկանում վտանգը Ռուսաստանից, լավ է հասկանում ընդհանրապես նրանց ասած արտահայտությունների իրական իմաստը, պետք չի իրենց երկար ժամանակ բան սովորեցնես, հա, սովետոլոգիա, որպեսզի հասկանան, թե ինչ իմաստ ես խոսում, ի տարբերություն, ասենք, ամերիկյան կամ որոշ արևմտյան եվրոպական, ասենք, քաղաքական գործիչների լավ է հասկանում։ Հիմա վերադառնանք իր տարածած այս ուրեմն paper անգլերենով ասած,
որտեղ ինքը մի քանի կոչեր է անում թղթի վրա, որ ինչ եք մտածում, որ ռուսները պետքա ինչ հետևանքներ կրեն այս պատերազմից հետո, ինչպես սա պիտի վերջանա, ինչ բաներ վնասատություններ պիտի լինեն եւ այլ եւ այլ։ Հիմա այնտեղ իհարկե սկսեմ փոքրից, որ եթե ռուսները ասում են պետք է ուկրաինացիները սահմանափակեն իրենց զինատեսակները պատերազմից հետո, որպեսզի խաղաղություն պայմանագիր լինի, եւ պետք է բանակը փոքր բանակ ունենան սահմանափակեն, ասում են Ռուսաստանն է նույնը պետք է անի։ Վերջին հաշվով իրենք են ագրեսորը։ Մենք չենք ուզում, որ նրանք ուժեղ մնան, հետո նորից սկսեն, երբ որ իրենց հարմար է։ Եթե ասում ենք, որ նրանք պիտի այս հրթիռներ չունենան, այս չունենան, Ռուսաստանն էլ պիտի չունենա։ Եթե ասում են, հիմա մի րոպե լսենք, եւ ընդհանրապես պետք է այս բոլոր ծախսերը Ռուսաստանը փակի եւ այլ եւ այլ։ Մեզ համար ամենահետաքրքիր բանը ինչ է, որ դրա այս մեջ կա նաեւ մի հատ էսպիսի բան, որ Ռուսաստանը պետք է պահանջի, եվրոպական համայնքի քաղաքականությունը պետք է անել, պահանջել, որ Ռուսաստանը դուրս հանի իր ռազմական ուժերը Բելարուսիայից, այսինքն Բելարուսիան դուք կարող եք համարում ես, որ քո գուբերնիաներից մեկն է, բայց իրականում երկիր է եւ բարի հաճ եղիր զորքեր հանել ընդեղից, որպեսզի ընդեղից հարձակումներ չանես մեզ վրա, որը ի դեպ պատրաստվում են անելու նորից, այնտեղ հակին զորք են տարել Բելարուսիա եւ բելարուսներն են պատրաստվում պատերազմի արդեն։ Զորքեր պիտի հանես Վրաստանից, Վրաստան ասելով Աբխազիա եւ Հյուսիսային Օսետիա են հասկանում, հարավային ներողություն Օսետիա են հասկանում, Մոլդովայի Դնիստրա շրջանից, հա, եւ Հայաստանից։ Չտեսնված։ Ուրեմն մենք ուրիշ չենք անի երբեք ասենք մի հատ վեր կաց տեղից դուրս արի, բայց եվրոպացիները ասում են սա պահանջներից մեկը պիտի լինի։ Ինչ գործ ունես, գնացած զորքեր դրել ես այնտեղ եւ հետեւաբար դա դու անդադ դեմոկրատիան սուրա կախված հայերի գլխին, չգիտեմ, այնտեղ ասենք թե Մոլդովայի, Վրաստանի եւ այլ, որ դու ինչի ես այնտեղ զորք պահում, որպեսզի այնտեղից հարձակումները կանես եւ այլ եւ այլ։ Խոսքով այս պահանջը իր հերթին հետաքրքիր մեզ համար բնականաբար շատ կարևոր հանգամանք է, բայց սա ինչքան էլ մարդկանց տարօրինակ թվա, սա ցնդաբանություն չի, այսինքն այս կայակալասի թուղթը գրած, ասենք իր հաստատած, որ ինքը պատտացնում է եվրոպական համայնքի անդամների մոտ, դա հենց այնպես բան չի, այսինքն սա իսկապես շնակում նստել հաշվել են եւ որոշել են, որ սա լուրջ պայմաններից մեկը պետք է լինի իր վերջին հաշվով եւ որի վրա պետք է իրանք պնդեն։ Սա պարծնդաբանություն չի ստեղ։ Ինչքան էլ որոշ մարդկանց թվա է դիտենց, հա, նրանք հենց այդպես բաներ չեն անում։ Եվ դա իհարկե այս խոսքը գնում է, որ ինքը վերջերս ամսի 17-ին է եղել, սա տարածել է եվրոպական համայնքի մյուս երկրների դեսպաններին, որ տարեք ձեր երկրները տուն քննարկեք, հետեքեք ուրիշ ինչ բան եք ուզում ավելացնել, պակասացնել եւ այլ եւ այլ։ Եվ ինչպես ասեցի, դրա մեջ պիտի մտնի այն հանգամանքը, որ մենք եվրոպացիներս, այսինքն պետք է մասնակցենք բոլորս բանակցություններին եւ պիտի ունենանք մեր պահանջները, պիտի ունենանք մեր բաները։ Հիմա, որպեսզի դու այսպիսի մի բանի գաս, այսպիսի մի բան առաջարկես, հա, պահանջ դնես Ռուսաստանին, պիտի հիմքեր ունենաս այդպես հիմար բաներ չասելու համար, պիտի իսկապես մտածես, որ դա հնարավորի մեջ է մտնում գոնե, հա, ասենց տեսական հնարավորության մեջ է մտնում, լրիվ խրկից դուրս բաներ չես ասելու։ Դա առաջին հերթին դա է նշանակում։ Ուրիշ խոսքով, այն արտահայտությունները, որ Եվրոպան պատրաստ է մինչև վերջին ուկրաինացին կռվի Ռուսաստանի դեմ, եթե դա ասում էին, ասենք 2 տարի առաջ կամ 3 տարի առաջ, եւ ինչ որտեղ մեկը պիտի կարող դուրջ ընդուներ։ Հիմա ընդհանրապես սա դուրջ ընդունելու բան չի։
Պարզա որ դա չի լինելու եւ եվրոպացիներին ոչ կարողացավ Ռուսաստանը իր հրթիռերով վախեցնի կամ իր ես ինչ իմանամ վայրենի ռմբակոծություններով, ոչ գազերի անջատողներով, սառեցնելով եվրոպացիներին չկարողացավ սառեցնել, ուկրաինացիներին է սառեցնում, այս ոչ ման չաշխատեց եւ եվրոպացիները, ամերիկացիները փողը չտվեցին եւ Պուտինի համայնքը ըստ երևույթին չի աշխատում եվրոպական երկրների ղեկավարների վրա, ինչպես աշխատում է Թրամփի վրա։ Հետևաբար եվրոպացիք վերկացան եւ ֆինանսավորեցին Ուկրաինան եւս 2 տարով, չասեմ, որի այդ ամբողջ տված այդ 90 բիլիոն փողի եվրոյի մեծ մասը պետք է գնա ռազմական ծախսերի վրա, հա։ Սա հետաքրքիր բան էր, կասկած եւ ինչ ասեմ, իրենց հաշվարկով, իրենց անալիզով, իրենք տեսնում են, որ սա հնարավոր է։ Իրենք տեսնում են, որ Ռուսաստանը արդեն հասել է այն կետին, որ արդեն ամեն ինչ փլվելու է կամ շուռ գալու, հա, հակառակ բանի է գնում։ Եվ իհարկե միայն իրենք չեն տեսնում։ Այս ուրիշ բան, որ ես արդեն 4 տարի դրա մասին խոսում եմ, բայց ասենք թե վերջի գոնե 5 ամիսը հայլ ասում եմ, իմ վիդեոների մեջ։ Իրենց հաշվարկի մեջ չես կարող մոռանալ նաև կամ ասենք մեզ համար, դա մեզնից խոսանք, որ ռուսներն են սա տեսնում։ Դուք հիշում եք, երբ որ Վլադիմիր Սալավիովը դուրս էր գալիս եւ ինչ էր ասում, սարմատներով կխփենք Բրիտանիան չկվերանա, չգիտեմ, Ամերիկան ածուխի չգիտեմ ինչ կդառնա, այս կանենք, այն կանենք, այդ բոլոր բաները խոսում են։ Ուր է այսօր խոսում են։ Չեն խոսում։ Ինչ է ասում Սալավիովը դուրս եկավ, ինչ ասեց։ Շատ փափուկ ձայնով ասեց, գիտեք, ես չեմ ուզում երկրորդ անգամ հայրենիք կորցնել։ Այսինքն ինքը մի անգամ կորցրեց սովետական հայրենիքը, мой дом не адрес, не улица, мой дом Советский Союз տարբերակով, որ այդ հայտղան երկում էր այնտեղ 77 թվականին ինչ-որ փառատոնի ժամանակ ներկայացնելով Հայաստանը։ Սալավիովի ասած այդ էր, հիմա էլ կորցնելու եմ իմ Ռուսաստանը որպես երկրորդ անգամ, այդ ոնց եղավ։ Իսկ ինքը երբեք գլխից չի խոսում, պարզավոր իրան ինչ-որ մեկը բան ա տվել, մեթոդիչկա ա տվել, այսինքն ասում է ինչ պիտի խոսաս։ Այսինքն այս գաղափարը մի հատ գցի մարդկանց մոտ, որ մի քիչ մարդիկ պատրաստվեն, որովհետև այն մեր մեծ մաքսիմալիստ պահանջները ըստ երևույթին չեն իրականալու։ Հետո որ շուր գար մեզ ասեն, բա այս ինչ եղավ, ինչ էիք ասում, հələ մի հատ ասենք, որ ավելի վատ կարող է լինի, եւ որպեսզի սենց լինի, այդքան չտխրեմ ոնց որ ասում են, հա, սենց բան եղավ։ Մենակ ինքը չէր։ Եթե հիշում եք, լսել եք այդ Կարնաուլու խվին, նույն բանը նա էր, գորգոռում անընդհատ որ կտանք, կջարդենք, կսպանենք, կպայթացնենք, միջուկային հարված կտանք, այն Սալավիովի նման ուրբաթ-շաբաթ տակտիկական միջուկային հարված պետք է հիմա տանք Կիևի վրա, որպեսզի բոլորը հասկանան, չգիտեմ, մեր մյուսը ասում էր մեջին միջուկային հարված տանք Սիբիրում, Մարգարիտա Սիմոնյանը, որպեսզի նրանք տեսնեն մենք լուրջ ենք, հետո նրանք ասին խի Սիբիրում, որ կրա տանդ վրա գցի այդ միջուկային զենքը քո ռուբլիովկայի տան վրա, ինչ ես մեր տների մոտ պայթացնում, մենք ես համար ինչ ենք ստեղ։ Մի խոսքով իրանք արդեն փոխել են իրենց երգը, սենց ասած, հա, չնայած Պուտինը տենց չի խոսում, ասում է պետքա չվախենալ, հենց որ վախեցար ամեն ինչ կվերջանա, պետքա քաջ ունել, Պուտինը սենց լրիվ բանի մեջ է, էլի, ոնց էր ասում, իր այդ նարկո բանի մեջ է գտնվում, ցավազրկողների երևի Եվ հələ դեռ ասում է չվախենակ, առաջ, ինքն է, էլի, ժողովուրդը ինքո չի կռվում։ Միջև վերջի ռուսը կկռվի նա իր ռեժիմը պահելու համար, դա այդքան պարզ է։ Համենայն դեպս։ Սա էլ չեմ խոսում էկոնոմիստների անալիզը, ես միայն պրոպագանդիստների ասածը չէ։ Իհարկե ամենակարևորը պրոպագանդիստներն են, որտեղ եթե իրանք անկախ խոսացողներ չեն, իրանք տալիս են ասում են ինչ պիտի խոսաս։
Իսկ ինչ որ նրանք խոսում են, նշանակում է պետությունի մեջ ինչ որ մարդիկ արդեն մտածում են, որ պետք է այս նոր թեզը ժողովրդի մեջ գցել, հա, բայց իսկ տնտեսագետները հաստատ ասում են, որ արդեն վատ է, այդ NDS-ը բարձրացրեց, այդ VAT tax-ն անգլերեն խոսացողների համար, value added tax-ը, հավելյալ արժեքի տուրքը, հա, իբրև 2% բարձրացրեց, բայց այդ նշանակում է վերջնական ապրանքի վրա դա քանի տոկոս բարձրացավ, կախված ապրանքի բարդությունից, ինչքան process-ով անցնում, չէ՞։ Այնտեղ պետք է այսպես կոչված այդ անգլերենով utilities են ասում, այնտեղ ЖԿԽ-ն, жилищный хозяин, ինչ էր, կոմունալնի խազես, դեպի բանը։ Այդ իբրև 1.7%-ով պիտի բարձրացնեին, բարձրացրել են ինչ-որ տեղեր կա 100%-ով միջև։ Իհարկե զեկուցում էին, որ ոչ մի բան չի փոխվել։ Գնաց մեկը բանի մոտ էր խոսում, Միշուստինին էր զեկուցում։ Չէ, այդ բանը չի փոխվել, մենք եթե որոշ տողեր բան են արել, ասեն չափից դուրս են եկել եւ տեղական կառավարությունները շատ են բարձրացրել, մենք դրանով կզբաղվենք իհարկե, հետո պետք գնացին ասին, եթե 1.7% պետք է լինի, դու ինձ բիլը տվել ես 2 անգամ ավել ես ամիս։ Հունվար ամսին դու տվել ես ինձ ուղիղ 2 անգամ ավել հաշիվ ես ներկայացրել։ Ասում են դե մի օր հետ կտանք էդի, բայց հիմա չէ, հիմա դուք վճարեք հələ որ, հետո կտեսնենք։ Ես բավոց ուտեմ։ Այսինքն դա փոքր գումարներ չենք խոսում, Ռուսաստանի համար դա կարող է լինի 17,000, 22,000 ռուբլի էլի ամիս վճարես միայն լույսի գազի համար, այն դեպքում որ շատ անգամ այդ չի էլ աշխատում այդ անտեր այդ ջեռուցումը, հա։ Այդ էլ ուրիշ բան է, հիմա գիտեք ինչքան է վատ ջեռուցումն էլ չէ թե միշտ լավ էր աշխատել, բայց տանում են այդ բոլոր մարդկանց բանակ ծառայելու այդ աշխատողներին, այդ շենքերի մատակարարման, ասենք, թե սպասարկման, նույնիսկ MCS-ի մարդկանց են տանում այդ հատուկ իրադարձությունների այդ մինիստրության հրշեջներին են հավաքում տանում, հրշեջ չկա իմ համար, մարդ չորեն, սկսել են, այսպես ասած, հին ձևով պաժարնիկ մանգալ, փրփտրել, որտեղ նրանք էլ ոնց որ զինվորականացված կառույց չէ, գալիս մտնում են, ասում են գնացիր։ Եվ MVD-ից մարդկանց են տանում, ոստիկաններ են տանում, այսինքն դա ցույց է տալիս, որ չեն կարողանում այդ թնդանոթի միս հավաքեն արդեն, այն թվերով ինչքան կորցնում են։ Առաջի անգամ իրանք հունվար ամսին ավելի քիչ մարդ են հավաքել, քան թե իրանք կորցրել են։ Եվ հիշեցնեմ նորից, որ ուկրաինական ուրեմն բանը ասել էր, հրամանատրված էր, որ ամիսը գոնե 50,000 պետք է սպանեք։ Ռուսական զինվորները ոչնչացնեք, իրանք էլ հաշվել են, որ չեն հասցնի այդքան մարդ տեղը լցնել, եւ դա իսկապես խնդիր է։ Էլ ոչ Հյուսային Կորեան մարդու բարկում, ոչ այնտեղ հնդիկներ են գալիս խաբվում, հնդիկների շատ չես կներեք, կարողանա խաբես էլ ասեմ, բայց ամենայնևս, հա, այդ մի խոսքով այդ խնդիրը կա։ Այս բոլոր իհարկե բաները, այս անալիզները իհարկե մտնում են այդ եվրոպական հաշվարկների մեջ եւ թույլ է տալիս իրանց գոնե տեսնել, որ մոտ ապագայում իրանք կարող են այսպիսի պահանջներ դնել Ռուսաստանի առաջ, եթե չկա չներ ինչի են այսպես բան գրում եւ այլն, հա։ Սա դա ինչ է նշանակում, նաեւ ասենք գվյալ դեպքում Հայաստանի համար, դե պատրաստվեք, ինչ ասեմ։ Այսինքն լավ կլներ, որ այնքան ուժեղ լինեին, որ ինքներս ասենք իրանց վերկած գնա, էլ չեմ ասում, որ բայց դա գիտեք ոնց է։ Հանգարց ես վստահ եմ այնտեղ նորից մարդիկ կգտնվեն, որ սկսեն արգումենտներ բերել, թե չէ, որ մնան թող չգնան ռուսները 100-200 բազան չփակեք, այնտեղ աշխատող 5 հատ բան ունենք, հաց թուխ ունենք աշխատող, չգիտեմ 6 հատ էլ, չգիտեմ վարորդ կամ ինչ, որ խոսքով sense հիմար բաներ։ Այդ կլինի այդ խոսակցությունները, դա պետք է իհարկե սպասել, բայց իրականում պարզա որ
գործը հասնում է դրան արդեն պետք է պատրաստ լինել, հա, դրան այդ մյուսն էլ տեսեք հետաքրքիր բան Վրաստանը սկսեց հանկարծ աշխուժանալ, քվեարկեց Ռուսաստանի դեմ, հա, մակում եւ ինձ թվում է վրացիների մոտ մի քիչ վախ առաջացավ, որ հանգարց հայերը իրանցից առաջ չգնան եվրոպական համայնք մտնելու գործի մեջ, շատ իրանց վիրավորական կլինի դա, այն դեպքում, որ իրանք իրանց առաջարկություն են եղել տարիներ առաջ հենա գնում էին եվրոպական դրոշակը միջև այս տորամ այնտեղ կա, եւ այդ մոմենտը իհարկե երևի կա իրանց բնակչության մեջ, որ այդ հայերը ինչ են անում չհասկացանք, այս ինչ որ հանգարց խաղաղություն, հանգարց ինչ որ ալտերնատիվ ինչ որ ճանապարհներ, հանգարց ամերիկացիները ներդրումներ են անելու այնտեղ, հետո մենք ենք ոնց ասում են darling-ը, հա, սիրուն տղեն այս տարածաշրջանի, այս ինչ են սրանք ստեղ մեջտեղ են անգել եւ այլն։ Էդ էլ, բայց նաեւ այդ իհարկե կեսկատակը, բայց նաեւ պետքա հասկանալ, որ իրանք են զգում, թե ուր է գնում սա։ Եվ հանգարց որոշեցին, որ ռուսների դեմ քվեարկեն, այդ իջրայց ունեն շատ պրոռուսական կառավարություն։ Մի հատ մտեք այս բանի մասին մտածեք, ես ինչ է նշանակում, հա։ Համենայն դեպս էս էլ տենց։ Կարևոր է նորից ամփոփեմ եվրոպացիների տեսակետից, որ իրենք ասում են այլևս, հա, գիտենք, փաստացի օրենքի իմաստով սրանք բոլոր անկախ երկրներ են, բայց մենք չենք այլևս համաձայնվում ազդեցության գոտիների այս գաղափարի հետ եւ փաստորեն ընդունենք նաեւ որ ինչ որ գրավել ես պիտի պահես քոնն արդեն ինչ որ ասում ինչ որ ընկավ կորցրեցիր արդեն էլի տենց չի լինելու ասում եւ ասում են դուք էլ պետքա ձեր զորքերը քաշեք եւ սահմանապակեք ձեր ուժերը առաջին հերթին դուք Ուկրաինան չի հարձակվելու երբեք Ռուսաստանի վրա, բայց Ռուսաստանը հանդած նրա վրա հարձակվելու մասին է խոսում։ То մեկ ղազախներին է ասում, այդ մեր իսկոննի земли, то մեկ, չգիտեմ, ուկրաինացիներին է ասում, բելարուսներին կասի, երբ որ պետք եղավ վաղամիսօր, ինչի՞ չէ, որ շուտ կգա հանգած մեզ էլ կասի, yəni ինչ կամ կասի իրավունքները խախտում եք ռուսախոսի բնակչության, կամ ինչ-որ տենց մի հիմար պատճառ կար, ասում եմ ուզես պատճառը միշտ որ կարաս գտնես, այդ փիլիսոփայությունն է իրենց մոտ։ Իրենց ձևը դա է, ուշ խոսքով հասկացել են արդեն այդ բանը բրծավ։ Եվ պնդելու են, որ իրենք պետքա բանակցությունների մեջ մասնակցեն, այսինքն բանակցային սեղանին նստած լինեն, չի լինելու զամիայն Վիտկովն ու բանը, ինչան Կուշները եւ այնտեղ Ռուսաստանից ով ուզում է եւ իրեն ինչ որ նստեն բաներ առաջարկեն, ինչքան փող կաշխատես այդ բանից Կամչատկայից Ծովիտակով թունել, եթե փորենք Ալյասկա, հիմարտած գաղափարներ կամ չգիտեմ ինչ էր, որ իբրև թե այդտեղից ապրանք պիտի տանենք, ասել են ինչ ապրանք պիտի տանենք այդտեղից։ Դե դուք ինչ եք արտադրում, որ ես տանեմ Ալյասկա եւ ինչի պիտի տանեմ Ալյասկա, այնտեղ շուկա չկա։ Հետո այնտեղից նավ դնեմ տանեմ Ամերիկա։ Այնա տանում եմ նավով։ Ասում եմ Չինաստան չինական ապրանք կտանենք։ Ասում չինական ապրանքը շատ լավ ինչի՞ մա գնում էր։ Պետք չունենք այդ թունելները։ Այդտենց բաներ շատ կա։ Հիմա գիտեք, չէ, հրավիրել են ռուսները բաներին, այդ նավթային ամերիկյան ընկերություններին, որ քշեցին 2012 թվականին, չէ, սաղին հենց տեխնոլոգիան ամերիկացիք բերին դրին սկսեցին մի քիչ շահանել, նավթի գները բարձրացավ, ասացին մենք այդ ձեզ պետք չունենք, ինչ ենք ձեզ շահ կիսվում։ Դուրս եկեք, ես մենք սա խապ էլի վերցեցին։ Հիմա կարգել են տեխնոլոգիան վերջացավ, այսպես ասած, նոր բան պետք չունեն, փող չի գալիս, սանկցիաները սպանում են, ինչ են արել, խնդրում են, որ ExxonMobil-ը հետ գա,
եւ ասում են ձեր 30% Սախարին 1 oil project կարգավ նավթի գազի պրոյեկտ որ 22 թվին վերցրել էին 12 ասացի 22 թվականին հետ եք տալիս առանց պրոբլեմի այնտեղ խնդրում եմ միայն թե հետ եկեք հա 26 թվականի համար եմ խոսում արդեն այնտեղ դրանից բացի իհարկե խոսում են նաև Chevron-ին հետ բերելու մասին հիշում եք Chevron-ը Lukoil-ի հետ էր աշխատում հետո Lukoil-ին հանեցին մանին քշեցին Lukoil-ի հետ դրա հետ միասին ամերիկացիներին քշեցին այդ Chevron-ի բաժինը այդ փաստորեն վերցեցին իրանք հիմա նրան են ասում մի հատ հետ արի լավ էլի ուրախաս է գործը, որ իրանք ընկել են, որտեվ ներդրումները տարբեր երկրներից Ռուսաստանում դարել է 0։ Մինուս այս, միայն դուրս են գալիս փողերը։ Ոչ մի կամպանի չի բերում ներդրում կատարել Ռուսաստանում, որ օգտին ներդնի Եվրոպային, համսակցայի տակ անգնելու, համել հետո ինչ անի, որ նորից հենց մի քիչ լավացավ վիճակը, շուրգան էլի Պուտինի ասած խապ-խապ կողանան իրանցից։ Հիմարությունը արդեն ասում նույն բանի վրա երկու անգամ չեն կանգնում, էլի չի կարելի այդպես բան անել, բայց այդ է վիճակը, որտեղ նավթի գինը իջել է, որտեղ նրանք դիսկաունտներով են ծախում, այն ցուրտ եղանակը իրանց դեմ աշխատում, այնքան ցուրտ եղավ, որ պետք է Ուկրաինան սառեր, Ուկրաինան սառում է շատ վատ է, բայց նաև Բալտիկ ծովը սառեց եւ այնտեղից նավթի տանկերները չեն կարողանում այդպես դուրս գան, պետք է արչեվից սարսահատ նավ գնա կամ իրենք պետք է հատուկ տանկերներ սարսահատ տանկերներ, ասես ասենք կատեգորիա կա, այդ ավելի թանկ է այդ բոլոր բանը նստում։ Եթե գինը դրա պատճառով թանկանում է, դու ստիպված ես լինում դիսկաունտը մեծացնես, որ մառնեն քեզ արես։ Տվյալ դեպքում Չինաստանի մասն եմ խոսում եւ Հնդկաստանի։ Հնդկաստանը պակասացրեց իր գնումները Թրամփի բնմամբ պատճառով, բայց լրիվ չի կանգնացրել։ Բայց էլի չկարել պակասացնես, էլի լավ է, թե չէ լավ է, ասենք միլիարդներով պակասեց այդտեղից այդ եկամուտը։ Չինաստանն է փորձում այդ բացը լրացնի հնդկացիների, բայց այդ էլ բանի հարց է, ժամանակի հարց է։ Հիմա ինչ եւից է, բոլորը զբաղված են, Չինաստանը ուզում է Ռուսաստանին դեռս պահի, եւ սա ավարտելուց առաջ թեման այսպես անցնեմ մի վարքյան, որ քանի ուրեմն Պարսկաստանի հարցը կա, Իրանի հարցը կա, որտեղ Ամերիկան շատ զբաղված անելու հիմա մտածում եմ, որ մկները կարող են մի քիչ ազատ բան անեն, հա, ֆրֆրան, արետից օգտվեն այստեղ։ Այդտեղ Ռուսաստանը մի կողմ Չինաստանը, որ էլի հոխորտում էր Թայվանի մասին, Ճապոնիան ասեց, այդպես բան չանեք, Թայվանը մեզ համար կենսական շահ ներկայացնում, Չինաստանը վիրավորվեց, դու որտեղից եկար, դու ով ես, Ճապոնիայի համար, որ մեր չինական երկիրը Թայվանը, այսինքն պետք է քեզ համար բան ներկայացնի, քեզ ով հարցրել եւ այլ, շատ կոպիտ պատասխան տվեց, բայց համենայնդեպս ինչ որտեղ Ամերիկային լավ էր, որ մի ուրիշ երկիր էլ ասի, որ տենց բան չանես հանգարց, ես այդտեղ բան չենք մենք էլի, որ գազ հեցնեց վերցնես։ Ես վստահ եմ Չինաստանը շատ ավելի ագրեսիվ ձևով կմոտենար Թայվանի հարցին, եթե այս Ուկրաինայի պատերազմից հանգարց պարզ չդառնար, որ իրենց ռուսական մոդելով ստեղծված ռազմական ուժերը չնայած շատ ավելի տեխնիկապես զարգացած են, քան թե ռուսականը շնորհիվ ամերիկյան տեխնոլոգիաները գովանալու եւ արտադրելու, իրենք գոնե արտադրելու հնարավորություն ունեն, հա, այդ բարձր տեխնոլոգիաներով բաներ սարքելու։ Իրենք շատ ավելի ագրեսիվ կլինեն, բայց տեսան որ չէ, կարող է սա լավ չվերջանա եւ մեկ էլ իրենց միջուկային զենքերն են թույլ։ Այսինքն
իրանք ավելի քիչ ունեն 1/3-ից պակաս համեմատած Ռուսաստանի եւ բայց այդքան էլ զարգացած չեն եւ այդ չեն կարողացել դեռևս անալ քարակ արտադրում են հիմա խետի պես բայց այդքան զարգացած չի so այդ էլ մտածեցին որ մի րոպե մենք էլ խայտարակ չլինենք գնանք ինչ որ պատերազմ մեջ հետո պարզվի որ չի աշխատում ինչ որ բան չստացվեց եւ այլն խառնվենք Նեղմաջանին տենց մի բանի մեջ հա ոնց որ Ռուսաստանի նման ենք այդ ցախի մեջ ասենք ճահիճի մեջ ու դուրս չգանք հիմա մի քիչ դրա համար բանն է բայց ամեն կերպ օգտում են իսկ ինչ է աղավ Ռուսաստանը Չինաստանը Պարսկաստանը հիմա ասենց մի հատ երյակ են կազմել ռազմախաղեր արեցին այնտեղ Պարսկաստանի հետ Ռուսաստանը մի հատ նավ ուղարկեց մի քիչ վրան ծիծաղեցին ինչ էր անում այդ նավը այնտեղ չգիտեմ երկու բան ֆրֆրացին երկու հրթիռ կրակեցին Պարսկաստանի ինչ-որ նոր հայփեր չգիտեմ հրթիռ հայփեր թե հորինել դրա մասին առանձին ու թողեցին գնացին դրանով հարցը վերջացավ Թուրքիան այն ինչ-որ Բալտիկային հիմա նավեր բաներանում Թուրքիան էլ հասկացավ որ ինքը երբեք չի կարողանալու ստեղծի այդպիսի ավիակիրային ուժ ինչպես ունի Միացյալ Նահանգները մոռացի իսկի Ֆրանսիան էլ մոռացի Բրիտանիայի չափ չի կարողանալու անի կամ սկսել է արդեն էլի շեշտը դնել դրոնային օթային պատերազմի վրա նու ոչ թե օթայինի հետ այլ օթային ռմբակոծումներ կատարելու ցամաքի վրա այսինքն force projection այսինքն քո օթային ուժը տանես հակառակորդի ափերի մոտ եւ այնտեղից կարողանաս օթային պատերազմ անես հա դեռևս այդտեղ չի հասել շատ հեռու է բայց ամենայն դեպս մի հատ ունի մի հատ այդպես նավ որի վրա դրոններ են նստում բարձանում այդ իր մեծ դրոնները եւ սովորում է գործի վրա սովորում ստեղանդեղ ուղարկում այդ նավը տեղեր որտեղ պետք է չլիներ ընդհանրապես իր ինքը չլիներ բայց Թուրքիան իր խնդիրները ունի լուծելու այս րոպեին դա էլ տենց լավ այսօրվա համար երևի բավական է հետաքրքիր այս կայակալասի այս շրջանառած այս թուղթը շատ հետաքրքիր է որ նաև պահանջելու է որ ռուսական զորքերը դուրս գան իր ազդեցության տարածքի երկրներից եւ իշ խոսքով այդ ազդեցությունը պակասացնեն այլ երկրների վրա եւ ոչ միայն Ուկրաինայի հետ խաղաղություն կնքելը լինի խնդիրը եւ որ պետք է Եվրոպան նստի բանակցությունների սեղանին ներկա լինի եւ իր կարծիքը ասի պահանջները դնի Եթե միջև այսքան լսել եք, խնդրեմ բաժանորդագրվեք, ոնց որ ասեցի, շատերը նայում են առանց այդ կոճակը սխմելու, լայքերը դրեք, միջև հաջորդ հանդիպում